Ինչպես հայտնի է Սոչիում երակող մանդիպման ավարտին Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը խորհրդանշական։ Հուշանվեր ձիթեն ու ճյուղեր է նվիրել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին, ասելով թե դրանք խորհրդանշում են խաղաղություն ու բարեկեցություն եւ ինքը հույս ունի, որ հանդիպմանը ձեռք բերված պայմանավորվածությունները կկատարվեն։ Սակայն ինչ է անելու օրինակ Պուտինը, եթե դրանք չկատարվեն, եթե որևէ կողմ խախտի ձեռք բերված պայմանավորվածությունը։ Ճյուղը դարձնելու է, այսպես ասած, ճիպոտ, եթե օրինակ Ադրբեջանը շարունակի ապակայունացնել իրավիճակը ռազմավարական դաշնակից Հայաստանի սահմանի հանդեպ գրոհներով, թե հենց այդ գրոհներն են Ռուսաստանի Դաշնության նախագահի ձեռքին դառնալու ճիպոտ Հայաստանի դեմ, եթե Երևանը փորձի դիմադրել որևէ անցանկալի պայմանի, որին Ռուսաստանի համաձայնությամբ կարող են հասնել Թուրքիան ու Ադրբեջանը։ Իրավիճակը իհարկե շատ ավելի բարդ եւ շերտավոր է, ըստ այդ միարժեք գնահատականներն ու եզրահանգումները մեծ հավանականությամբ կարող են այդքան էլ մոտ չլինել իրականությանն իր ամբողջ ընդգրկումով։ Սակայն ակնառու է, որ Սոչիի հանդիպմանը Ռուսաստանը առնվազն մեկից ավելի աստիճանով բարձրացրել է իր պատասխանատվությունն իրավիճակի զարգացման համար։ Ըստ այդ իրավիճակի հետագա ապակայունացումը կամ անմիջականորեն լինելու է այդ պատասխանատվության իրացում, այսինքն Ռուսաստանը լինելու է գլխավոր պատասխանատուն, կամ որևէ ապակայունացում վկայելու է, որ Ռուսաստանն ի վիճակի չէ կառավարել ռազմաքաղաքական իրադրությունն իր պատասխանատվության գոտում, իր կարմիր գծերից ներս։ Մյուս կողմից կգնար Պուտինը պատասխանատվության այդպիսի ընդգծման կամ շեշտադրման, եթե չունենար, այսպես ասած, դրա տակից դուրս գալու բավարար չափի վստահություն։ Ենթադրվում է, որ չեր գնա։ Այդուհանդերձ բոլոր դեպքերում ակնառու է, որ իրավիճակը մոտեցել է մի փուլի, երբ խաղադրույքները չափազանց բարձր են։ Ըստ այդմ չափազանց կարևոր է դառնում դրանում ներգրավված կողմերի ներքին դիմադրունակությունը, տվյալ դեպքում Հայաստանի։ Այլ կերպ ասած, ակնառու է, որ ներկայիս փուլում Հայաստանի համար բազմակի ավելի կարևոր եւ անհրաժեշտ է դառնում բովանդակալից օրակարգային հարցերի վերաբերյալ սեփական հստակ հայեցակարգային, գաղափարական, արժեքային մոտեցումներ ունեցող մանիպուլյատիվ ինտրիգների ձերծ ընդդիմության առկայությունը, եւ սրան զուգահեռ ներկայիս փուլում Հայաստանի ներքին ապակայունացման ցանկացած քայլել դառնալու է էլ ավելի մեծ սպառնալիք արտաքին ավելի բարձր խաղադրույքների այս փուլում։ Ով է երաշխավորել այդ փաստաթղթի ադրբեջանական կողմի կատարել։ Ռուսաստանն արդեն ապացուցել է, որ անկարող է կամ չի ցանկանում նոյեմբերի 9-ի լավ հարց է, ով է երաշխավորել այս փաստաթղթի իրագործումը։ Ըստ էության, քանի որ այս բանակցությունները շարունակում են երակողմ քննարկումներով, պարզապես Ռուսաստանը միջնորդի դերակատարում է ստանձնել եւ կողմերին ասում է, որ յուրաքանչյուրը տարեք ձեր պարտավորությունները։ Իմ ընկալումը սա է։ Այլ բան այդ կողմերը այդ պարտավորություններն անում են, թե ոչ։ Հայկական կողմը իմ ընկալմամբ բոլոր պարտավորությունները մինչ օրս կատարել է պատշաճ ժամանակին, նաև խաղալով որպես կանխատեսելի միջազգային գործընկեր։ Ադրբեջանական կողմը չի կատարել։ Դա պատերազմ հաղթած կողմը, այտենց հափրկած վիճակի մեջ է։ Այդպես է։ Հիմա ի՞նչ է պետք անել։ Պետք է աշխատել այդ ուղությամբ, որ Ադրբեջանը կատարի այդ քայլը։ Ո՞նց է պետք աշխատել։ Պետք է աշխատել մեր ազգի ներուժը համախմբելով այդ ուղությամբ։ Այսինքն չունեն, չէ՞, երկրում բանավեճ, օրինակ ռազմագերիներին պետք է հետ բերել, թե ոչ։ Կա բանավեճ։ Ուժեր կան, ասում են, չէ՞, պետք չի հետ բերել։ Բոլորն ասում են, պետք է, չէ՞, հետ բերել։ Կարող ենք այդ ուղությամբ անկանոնացի արատում ենք, իրար զզվում ենք, չենք սիրում բան։ Այդ ուղությամբ մեր աշխատանքները կատարենք։ Օրինակ ես գնում եմ Նյու Յորք, դրա մասին խոսում եմ։ Չիլեմով գնում եմ Իտալիա, թող այնտեղ հետ հարցված բաղ։ Ինչ որ մեկը ադրբեջանական գործընկերներ ունի ադրբեջանական թինք թանկներում, այդտեղ թող լոբինգ անի։ Գործ արեք, բայց ի՞նչ եք ուզում։ Դեց ուզում եք, որ պատերազմը պարտվելուց հետո մենք ինչ ուզենք իրանք անեն, հա՞։ Հա պատերազմը կպարտվի։ Հա պատերազմը պարտվելու հետևանքներ ունի։ Ես երկու օր մեկն ասում այս Նյու Յորքում հայերից մեկը ինձ ասում է, ես ոնց հասկանում եմ, այս քարտեզները Ադրբեջանը Իրան օգուտ քարտեզներն է բերել ու դա է ուզում օգտագործի։ Ասում եմ, երևի հա էլ, հա։ Ասում եմ, բա տենց ո՞նց, ինքը շատ վատ է դա տենց։ Հույս ունեմ, տենց չի, ամեն ինչ պետք է անենք, որ տենց չի։ Ասում եմ, բա որ տենց է, տենց են անում։ Ասում եմ, իսկ մեր ուզած քարտեզներով կանեն, թե Ադրբեջանի ուզած քարտեզներով կանեն։ Լավ հարցեր են տալու մարդիկ։ Իսկ ընդհանրապես ո՞նց է լինում, ասենք։ Լսել եք, որ պատերազմը պարտված կողմի ուզածով անեն ինչ անել։
տեսել եք նման բան։ Հա մեր ժողովուրդը ուզում է մոռանա, որ պատերազմ պարտվել է։ Այսինքն դա չի եղել, այդ դրվագը հանում ենք մեր պատմությունից, մեր կյանքից, ասում ենք, «Պի սաղ մեր ուզածով»։ Մեկ է տեսնենք մեր ուզածով չի։ Մեկ է Էդմոն Մարոյանը հիշացնում է, որ պատերազմ ենք պարտվել։ Եվ դա հետևանքներ ունի։ Հիմա փոխանակ համախմբենք, այնպես անենք, որ մեր ուզած կարտեզներով գցեն, մեր ուզած բաները անեն, ասենք, բան, իրար մորթում են։ Իմաստը ո՞րն է։ Հիմա ո՞վ է երաշխավորը, հարցը, ո՞վ է երաշխավորը։ Ժորժ ջան, ես կարծում եմ, որ Բրյուսելի հանդիպումը շատ կարևոր է։ Եվ ես Երակոմ հայտարարությունը այս տարագրվել է միջնորդ Ռուսաստանն է, ես բնականաբար նաև Ռուսաստանը իր գործողությունները ցանկություն ունի Պուտին Եվրոմիության ղեկավարության խոսակցությունները ինձ հուշում են մասին, որ Պուտինը ուզում է, ռուսական կողմը ուզում է նաև իր գործողությունները ճանաչվի, լեգիտիմանա նաև միջազգային հանրության կողմից, դա պարագան Եվրոմիության, Միացյալ Նահանգների, այլ խաղացողների կողմից։ Իսկ դա նշանակում է, որ նաև մենք կարող ենք երաշխավորներ ներգրավել, որտեղ բոլորը հոգներ են այս ռեգիոնից, այս կոնֆլիկտներից։ Ուզում են խաղաղություն։ Եվրոմիությունն ասում եք փող տանք, բան չեմ, ճամփեք սարքեք, բացեք, բան, մեզ անընդհատ դիմում եք, բոլորը հոգներ են ժողովուրդ։ Հիմա այդ համատեքստում այդ կողմերին այս պետքա, այո, պետքա մենք աշխատենք այդ կողմերին, որ Ադրբեջանին ասեն, Ադրբեջան, այս ռազմագերիներին պետքա վերադարձնես, հումանիտար հարց է։ Իրեք ցանկացած երկիր, որ ես իմ Եվրոխորթի ելույթում ունեմ ասել, որը մարդկանց սպանում է բանտերում, խոշտանգում այդ ընթացքում սպանում է բան, եւ նախապայմաններով օգտագործում, փուլ-փուլա տալիս, քարտեզի դիմացա տալիս, չգիտեմ ինչ դիմացա տալիս, բան, այդ դա ահաբեկչական երկիր է։ Ասենք բանա, դու ահաբեկչական գործելա ոչ, տերորիստներն են մեկին բռնում, ասում են, չեմ, փող տվեք, ինքնաթիռ բերեք, թռչենք, չգիտեմ ինչ արի։ Պետք է այս ռետորաբանությունը օգտագործվի, պետք է աշխատել այդ ուղությամբ։ Եվ պետք է դարձնել այս փաստաթղթի երաշխավորները ոչ միայն Ռուսաստանը, այլ նաև Եվրոմիությանը, Միացյալ Նահանգներին, բոլոր միջազգային խաղացողներին ներգրավել, որ ուզում եք խաղաղություն լինի, թե մի բան ենք պայմանավորվել, մի հատ նոյեմբերի 9-ին ենք բան պայմանավորվել, չեն անում, մի հատ հետո ենք պայմանավորվել, էլի չեն անում, հունվարի 11-ին, մի հատ էլ նոյեմբերի 26-ին պայմանավորվեցինք, եկեք ես կանգնեցի, ասեցի, այս պայմանության համաձայն արտավորվել են, որ տան, որտեղ ուղում են այն նոյեմբերին, ինձ բոլորն ասում են, «Այ չէ, ինչ եք ասում, այ չեն պարտավորվել»։ «Այ չեն, պա, չեն տալու, չեն պարտավորվել»։ Ինչո՞ւ չեմ հասկանում։ Ես ոչ թե անգլերեն ասած wishful thinking-ի մեջ եմ, այսինքն ես ցանկալին որպես իրականություն եմ բանանում, հրամցնում։ Ոչ, այդպես է գրված այս թղթում։ Դիվանագիտական լեզվից այդպես է դա նշանակում։ Դա է նշանակում։ Որովհետև կա նաև նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որտեղ 8-րդ կետում գրված է, կատարվում է ռազմագերիների եւ այլ ձերբակալված ցանցած ու զոհվածների դիակների փոխանակում։ Հիմա դիակների փոխանակում եղել է եւ ռազմագերիների ձերբակալվածների դա եղել, բայց բոլորին չեն տվել, չէ՞։ Հիմա որ բոլորին չեն տվել, մի հատ էլ նոյեմբերի 26-ին ասվում է, որ վերահաստատեցինք 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 21 թվականի հունվարի 11-ի հայտարարությունների բոլոր դրույթների հետագա հետևողական իրականացման եւ անվերապահ պահպանման հանձնարարությունը իշխան հարավային Կովկասի կայունության անվտանգության տնտեսական զարգացման։ Պայմանավորեցինք ակտիվացնել համատեղ ջանքերը ուղված 20 թվականի նոյեմբերի 9-ի նորից ակրկնում եւ 21 թվականի հունվարի 11-ի հայտարարությունների բխող մնացած խնդիրների շուտափույթ լուծում։ Սա ուրիշ էլ ոնց կարելի է մեկնաբանել, եթե ոչ որ պետք է նոյեմբերի 9-ի 8-րդ կետը, որը կիսատամնացի չեն կատարել, կատարել։ Չեք ուզում կատարել այդ կետը ժողովուրդ։